Համաձայն ընտարական օրենսգրքի պահանջների, երբ որ քաղաքացին, զինվորը կապ չունի, զինվորը նույնպես քաղաքացի է, գտնվում է ընտրատեղամասի տարածքում, թույլատրվում է նա շարունակի իր սահմանադրական պարտքի կատարումը։ Այդ հարցերը արդեն Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ կա, ընտրատեղամասային հանձնաժողովների նախագահներ կան, թող իրենք մեկնաբանեն։ Ես Ինչ։ Իրենց քնի հաշվին դա կազմակերպվում։ Ինչի հաշվին։ Ես չհասկացա էլի հարցը։ Քունը իրենց 10-ին չի զինվորների։ Այո։ Բա ինչու են իրենք մեկին դեռ, այսինքն հնարավոր չէր ավելի շուտ իրենց բերել, որ մեկին այդպիսին չլինեին։ Նայեք, մենք մեր զինծառայողները ընտրատեղամասի տարածքում եղել են սահմանված ժամին։ Այսինքն ոչ մի զինծառայող ընտրատեղամասի ուժ չի ներկայացել։ Դրա համար էլ կարող եք հարցերը տաք ընտրական հանձնաժողովի նախագահին եւ մյուսներին։ Շնորհակալություն։